Շուշիի ազատագրման 23-ամյակի եւ հայրենական մեծ պատերազմում տարած հաղթանակի 70-րդ տարեդարձի տոնը նշվեց Վանաձորի Պապլոտի Չինայի անվան թիվ 20 հիմնական դպրոցում։ Միջոցառումը, որը բարձր դասարանի աշակերտների մասնակցությամբ անցեր կացվում դպրոցի բակում, սկսվեց Հայաստանի հիմնով։ Իսկ եռագույնը բարձրացնելու պատիվը տրվեց դպրոցի տարական ուղակի աշակերտներին։ Հանդիսությունը նախաձեռնվել էր դպրոցի զինղեկ Նորիկ Հարությունյանի և փոխտնօրեն Մարետա Հարությունյանի աջակցությամբ։ Հրավիրվածների շարքում էին նաև Լոռու մարզի երկրապա կամավորական միության երկրապահները։ Վերջիններս հայրենասիրական ոգով իրենց խոսքն ուղղեցին աշակերտներին։ Ես մեծ ժրամասի անունից, ժրամասի հրամանատարի անունից շնորհավորում եմ բոլորիս մեր հայրենական մեծ պատերազմի 70-ամյակի և Շուշիի ազատագրման 23-րդ տարելիցի կապակցությամբ շնորհավորում եմ բոլորիդ հարկ ու պատիվ մեր նահատակներին, թե 70 տարի առաջ մեր ունեցած հայ ազգի կորուստների համար և թե մեր Շուշիի ազատագրման իրենց արյունը թափած անձնակազմի համար, և ովքեր որ շնորհավորում եմ ես ձեզ սիրելի ընկերներ, կոլեգաներ, այսուհետ մենք միշտ ապրենք խաղաղ ու երջանիկ։ Ցանկանում եմ բոլորի առողջություն, հաջողություն կյանքում, լավ ուսում, մեկ ամենամեծ ցանկությունը խաղաղություն, պատերազմ չտենաք երեխաներ, որտեղ մեր գումարտակում 14-15 տարեկան երեխեք կային, 31 հոգի, կամավոր եկել են, որից մեկն է զոհվելա, չեմ ուզենա, որ դուք նույն բանը տենաք։ Շնորհավորում եմ բոլորին։ Բոլորի տոնը շնորհավորում եմ։ Սա մեր հաղթական ամիսնա, որ հայ ազգը միշտ պարծեցել է, հզորա ու կարողա պարծենա։ Թող բոլորը նոր կյանք եք մտնում, ճանապարհ եք անցնելու։ Իմ ցանկությունն այն կերնի, որ պատերազմներ չեղնի ընդհանրապես, բայց մենք ահագին պակաս հողեր ունենք, որ չտանու ձեռքն մինչև հիմիկ։ Աստվածը այնքան գրագետ, այնքան լավ սովորեք, այնքան բան իմաց մարդիկ դառնաք, որ մի գրեչի հարվածով կարողանանք ետ վերցնենք մեր թողած տարածքները։ Մայիսի 9-ին հայ ժողովրդի համար կրկնակի տոն է, ինչպես հայրենական մեծ պատերազմում ֆաշիստական Գերմանիայի դեմ խորհրդային բանակի հաղթանակը, այնպես էլ Շուշիի ազատագրումը հայ ժողովրդի պատմության փայլուն էջերից են և բնութագրում են ազատության համար պայքարող հայի աննկում ոգին։ Այս համոզմունքներ ընկած միջոցառման հիմքում, որի մասնակից աշակերտներն իրենց ելույթներով հայրենասիրական շունչ հաղորդեցին հանդիսությանը։ Աշակերտների ձեռքին կային եռագույններ, որոնք մի առանձին շուկ էին տվել միջոցառմանը։ Թերթելով պատմության էջը, մասնակիցները ևս մեկ անգամ փաստեցին, որ հաղթանակներն ամրացնում են ժողովրդի ոգին ու կամքը, լավատեսություն ու հավատ հաղորդում ապագայի կերտման ճանապարհին։ Դպրոցի տնօրեն Կարինե Աթոյանը, ով իր գնահատականը տվեց միջոցառմանը, համոզված է, ապագա սերունդները պետք է արժանին մատուցեն այս հաղթանակները կերտած հայորդիներին։ Այս հաղթանակները հայապահպանման սուրբ նպատակի շուրջ համախմբվել արդյունք են, որոնց արժեքը գնահատում են թե միջոցառման մասնակիցներն ու թե ամեն մի հայ։ Արմեն Մկրտումյան, Լիլիթ Յոլչյան, Միքերուստ անկերություն։